Հայ Ադրբեջանական ճավալված մարդական գործողություններն Ադրբեջանի վարած ծայրահեղ ապակառուցողական եւ ծավալապաշտական քաղաքականության հայտարարությունների արդյունք է։ Ռուբեն Ռուբինյանը նշում է, որ Ադրբեջանական կողմը խախտելով նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի ԵԱԿՕՄ հայտարարությունների դրույթները Մարտահրավեր է նետում տարածաշրջանային անվտանգության ու խաղաղությանը։ Հայաստանը պատրաստ է խաղաղության, սակայն ոչ նոր զիջումների հաշվին տաճաշջանային ապա շլջափակման վերացումը ադրբեջանը ստանձնել է պարտավորություն այդ դրույթները կատարելու եւ այո մենք շառնակելու ենք բնդել որ ադրբեջանը պիտի կատարի այդ դրույթները ինչպես նաեւ ռազմագերիների վերադարձը եւ միջդրույթները ինչ վերաբերում է խաղաղությանը հայաստանը մշտապես կողմ ելել խաղաղության բայց եթե ինչ որ մեկին թվում է որ հայաստանը այսքանով հանդերց պիտի գնա անհամաչափ զիջումների կամ զիջումների и и кармич гцերից այն կոմ դրանք սխալվում են եւ դա նաեւ ապացուցվել է այս դիշեր տեղի ունեցած իրադարձություններով Ռուբեն Ռուբինյանն անդրադարձել է նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը։ Նշելով, թե նայած Պաշտոնական Բաքուն փորձում է համոզել, որ հակամարտությունը լուծված է, հայկական կողմուննի հստակ դիրքորոշում. հակամարտությունը լուծված չէ, ցարգավիճակի հարցը պիտի լինի օրակարգում, որի սկզբունքներից մեկն էլ ինքնորոշման իրավունքն է։ Մեր դիրքորոշումն այն է, որ Հայաստանը գողմե հաղորդչան շուրջ բանակցություններին եւ Ղարաստանը ողջունել է ծույլ թվականի ապրիլի 13-ի իակիմինսկի խմբի համանախագահաների հայտարարությունը եւ պատրաստ է բանակցությունները շարունակել կամ վերսկսել իակիմինսկի խմբի համանախագահական ֆորմատով ինչի մասն է այդ հայտարարությունը որ արցախի հակամարտությունը ավարտված չէ որ արցախի քաղաքագիճի հարցը մնում է բաց եւ իակիմինսկի խմբի ավոնախա գավիչունային ֆորմատն է եւ կոմերին հայտնի սկզբունքները այն սկզբունքներն որոնց շուրջ պիտի տեղի ունենան բանակցությունները միջազգային հանդրությունը այի թվում ՀԱՊԿ-ն պետք է հանդես գան համապատասխան արձագանքներով համոզված է падգամավորը գարցնում ենք նաեւ որ միջազգային հանդրությունը պիտի համապատասխան արձագանք տա ադրբեջանի այս տածաշրջանային կայունությունը պայթեցնել փորձող գործողություններին մայիսի 12-ի Ելա դարձումներից հետո գործընթաց կա հապկում եւ մենք շարունակելու ենք օկտագորցեն մեզ հասու գործիքակազմը եւ մենք կարծում ենք որ հապկը պիտի համապատասխան արձագանք տա։ Ռուբեն Ռուբինյանը տեղեկացրել է որ սեպտեմբերի 16-ին Հայաստանը ստանձնելու է ՀԱՊԿ նախագահությունը։ Անահիտ Հայրապետյան, Արցախ լրատվական։